Մարզաշխարհի ներկայացուցիչներին զայրացրել է բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Արթուր Գևորգյանի, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հասցեին հնչեցրած վիրավորանքներն ու հատկապես ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ մեղադրանքները։ Այն, որ Գագիկ Ծառուկյանը հսկայացավալ աշխատանք է կատարում հայկական սպորտի զարգացման գործում, անուրանալի փաստ է, ասում է Ազատ ոճի ըմբշամարտի հավաքականի գլխավոր մարզիչը և ՀԱՕՔ նախագահի հասցեին հնչեցրած մեղադրանքները անհիմն ու անընդունելի է համարում։ Ասելով չի, հիմա մեզ էլ շատ բան կարան ասեն, շատ բան կարան քննատեն, ես նորից եմ ասում, կա փաստեր, կա անցած ճանապարհ, կա երկար տարիներ։ Իմ աշխատանքի մեջ էլ գտնվի մարդիկ, որ քննովեն, ես կասեմ, բայց աշխատանքը դա կատարվում է, իրականությունը դա թաքցնել անհնարին է։ Բոլորս էլ տեսնում ենք այն աշխատանքը, ինչը որ կատարվում է, դա հերքել, դա չտեսնել, դա չնկատել ու չտալ, դա կլինի կուրություն, դա կլինի, չգիտեմ, անշնորհակալություն, ես ոնց կարող եմ հիմա հերքել այն, ինչ աջակցություն, որ ես տանում եմ։ Ժողովրդի լեզվով ասած, անաղուհաս քրդեր հո չեն, չի կարելի, չէ, ասենք մարդիկ, մենք միշտ շնորհակալ պետք է լինենք այն մարդկանց, ովքեր որ աջակցում են սպորտին։ Պարոն Ծառուկյանի աշխատանք շատ բարձր եմ գնահատում ու այդ իր հասցեին հնչեցրած խոսքը շատ սխալ եմ գնահատում։ Ուրիշ երևի ոչ մեկ չի եղնի, որ կարողանա սպորտսմեններին այսպես պահի, ոնց պարոն Ծառուկյանը, ամեն ձև աջակցում ունես։ Ազատ ոճի ըմբիշները օլիմպավանում պատրաստվում են Սերբիայում կայանալիք մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությանը և վերջին մարզումներն են անցկացնում։ Հաշված օրեր հետո ըմբիշները կմեկնեն Սերբիա։ Միայն այն, որ ՀԱՕՔ նախագահի շնորհիվ իրենց համար կառուցվել է ժամանակակից սարքավորումներով հագեցած մարզադահլիճներ և մարզվելու համար բոլոր պայմաններն ու հնարավորությունները կան, դա արդեն խոսում է Գագիկ Ծառուկյանի կատարած մեծ աշխատանքի մասին, ասում են Ազատ ոճի ըմբիշները։ Պարոն Ծառուկյանը շատ է աջակցում մարզիկներին, թե ֆինանսական, թե մնացած բոլոր հարցերում։ Մեր սաղ մրցաշարերը, որ մենք գնում ենք, ինքն է հովանավորում, ու բացի դա էլ, որ օրինակ դառնում ենք Եվրոպայի չեմպիոն, ամեն ձև աջակցում եմ ես։ Հիմա մենք մարզում ենք օլիմպավանում ու ամեն մարզվելու պայմանները կա, ամեն պարագաները կա մեզ նորմալ սպարտսմեն դառնալու ֆորմի մեջ մնալու համար։ Այստեղ որ մարզվում ենք, բոլորս էլ գիտենք, որ ինքնաստեղծել ու լավ պայմաններ ա մեր համար, մենք էլ գալի մասնակցում ենք, պարապում ենք, որպեսզի լավ հանդես կնանք։ Արուն Ծառուկյանը մեր համար տեսնում եք ինչ արա, միացած շքեղ բազայ ա ստեղծել, որը սպորտսմենների համար շատ մեծ բան ա, սպորտսմենը կարա այս բազայից լավ պատրաստվի մրցումները ու գնա, ամեն հարմարավետությունը կա, թե խաղային սրահները, թե շոգեբաղնիկները, թե մեր զալերը, շատ շքեղ սարքած են, որ սպորտսմենի համար շատ յուրահատուկ է, էլի որ պարոն Ծառուկյանը տենց բազայա ստեղծել Հայաստանում, էլ մենք չենք նայում, օրինակ Ռուսաստանի հավաքականին, թե իրանք ինչ բազայից են պատրաստում, արդեն մենք էլ ենք նույն բազայից պատրաստում, նույն սարքերը մենք ունենք, մենք էլ կարանք լավ պատրաստենք ու արդեն գորգ դուրս գալուց արդեն մենք էլ վստահ կլինենք, որովհետև մեր պատրաստվել ենք այնտեղ, որտեղ կա ամեն հարմարավետությունը սպորտսմենի համար, որ կարա ինքը հաղթի։ Ամեն ինչ արել է մեր համար, իրոք այն, որ անգնահատելի է իր արածը։ Պարոն Ծառուկյանի դերը մեր սպորտաշխարհում գնահատելի է շատ մեծ։ Միշտ մեր կողքին ա եղել, միշտ սպորտսմենների կողքին էլ է, ինչ հարցով դիմել ենք, լուծվել է այդ հարցերը։ Յուրաքանչյուր հաղթանակ ՀԱՕՔ նախագահի կողմից առանց գնահատանքի չի մնում։ Մարզիկների խոսքով Գագիկ Ծառուկյանի խրախուսանքներն ու պարգևատրումները իրենց ավելի են ոգևորում նոր նվաճումներ ունենալու և Հայաստանը աշխարհում պատվով ներկայացնելու համար։ Եթե խրախուսանք չլինի, մարզիկը ինձ թվում է մի քիչ կհուսահատվի, գալիս ենք, հաղթանակով գալիս ենք, մեզ դիմավորում են, պարգևներ են տարի ավտոմեքենաներ, պարոն Ծառուկյանը ՀԱՕՔ-ի նախագահ։ Դա իհարկե մարզիկին միշտ ոգևորում է, ինչպես որ միշտ մեր մեջքին ինչ-որ կանգնած են լինում, մարզիկ ավելի վստահ ու ավելի դուխով է մասնակցում մրցումներին։ Բոլորն էլ լավ գիտեն, որ պարոն Ծառուկյանը Օլիմպիական կոմիտեի նախագահ է, երկար տարիներ միշտ մարզիկների խրախուսել է, թե բնակարաններով, թե ավտոմեքենաներով, մի խոսքով դա իմ այդ գնահատականը ոչ ես չեմ տալիս, էլի այդ գնահատականը արդեն մարդիկ իրանք իրանց գործով, իրանք իրանց աշխատանքով տվել են ու դա փաստ է, անհերքելի փաստ է։ Մեդալակիրներին և չեմպիոններին պարոն Ծառուկյանը խրախուսում է, պարգևատրում է, տարբեր պարգևատրումները, թե դրամական, թե
պարգևատրումա, խրախուսումա և սպորտսմենները դրանով ավելի են ոգևորվում, որ կարողանան մասնակցել ավելի լավ մեդալներ նվաճել։ Ազատ ոճի ըմբիշները հորդորում են մեղադրանք հնչեցնելու փոխարեն խոսել փաստերով և զերծ մնալ հերյուրանքներից ու անհիմն խոսակցություններից, իսկ Գագիկ Սարուկյանի վրա ցեղ շպրտելուց առաջ նկատի ունենալ նրա կատարած մեծածավալ աշխատանքը հայկական սպորտի զարգացման գործում և ունեցած մեծ ներդրումը այս տարիներին մարզիկների արձանագրած հաղթանակներում։ Ցանկացած հերյուրանք ու անհիմն խոսակցություն բացասական է անդրադառնում մարզաշխարի և հատկապես Օռնի բուն քրտնաջան մարզումներ անցկացնող մարզիկի վրա, ասում են Ազատ ոճի ըմբիշները։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։